Բացված է լուսաբացը, բացված է նաև բաց սենյակի դռները եւ հարգելի հեռուստատողներ, բոլորիդ ասում ենք բարձր տրամադրության բլեցուն, օր մաղթելով իհարկե լավատեսություն, խաղաղություն եւ որ այսօրվա համար մնաք շատ շփտալու առիթներ, բարելույս Էդգար։ Բարելույս Անահիտ ջան, հաղթանակների ամիսը շարունակվում է եւ մաղթում ենք, որ ձեր ամիսը օրը նույնպես հագեցած լինի հաղթանակներով եւ կարողանաք հետո հենց այս օրը ձեր կյանքում նշել ոսկե շրջանակի մեջ եւ ասեք իսկապես հրաշալի օր էր եւ ինձ համար կարեւոր պատմական իրադարձություն օր հանդիսացող ժամանակահատված էր։ Այո։ Այդքան ինչպես ես վերաբերվում Ֆրանսիային, ֆրանսիական մշակույթին, ֆրանսիական երաժշտությանը, գուցե ուտելիքներին, օծանելիքին, այն ամենին ինչ կապված է հենց այս երկրի հետ։ Ընդհանրապես եվրոպական պետություններին հավանում եմ ցանկանալի ապրել, բայց ավելի շատ իհարկե ամերիկան է ինձ համար ավելի գրավելյան այդքան։ Երեկ երբ որ ցանոթանում էի Ֆրանսիային, այնքան այսպես գրավիչ էր, կարծես վիրուսի պես մի բան ընկա, որ անպայման գուցե արժե իսկապես գտնել Ֆրանսիայում եւ ապրել Ֆրանսիայում։ Հայկելի հեռուստատողներ, այսօր ծրագրի հենց այս հատվածում խոսելու ենք ֆրանսիական բարքերի ու ավանդույթների մասին։ Պարզվում է, որ ֆրանսիական գյուղական տարեկան հացի պատրաստման համար բաղադրությանն այնքան համեմունքներ են օգտագործում, որքան որ օգտագործում է օծանելիքի պատրաստման գործընթացում։ Ամեն ինչ շատ պրոֆեսիոնալ են մտնում, այսպես մարակարտի ձևաչափերով է։ Յուրաքանչյուր երկիր ունի իր պատվո մեդալները, շքանշանները եւ ֆրանսացիների համար մեծագույն շքանշանը դա պատվո լեգիոնի ցանկում գտնվելն է եւ պատկերացեք, որ նրանցից յուրաքանչյուր ֆրանսիացի ցանկանում է ունենալ դա, որովհետեւ դա նրանց համար շատ մեծ բաղձալի եւ պատվի արժանանալու կոչում է։ Լեգիոներները, որոնք մեծ պատվով են կրում այդ շքանշանը, կարմիր ժապավեն է և այն կրում են վարդի տեսքով կարմիր ժապավենը և պատվով են կրում իրենց վրա։ Հարգելի հեռուստատողներ, ֆրանսիական հումորի մասին փաստորեն շատ տեսակի, հետաքրքիր տեսակի ավանդապատումներ է հյուսվել այս պետության շուրջ, և ֆրանսիական ուրախության մասին լեգենդան իսկապես իրականություն են։ 1915 թվականի ապրիլի 1-ին առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ որ հայտարարված էր, որ տվյալ տարածքում տեղադրված է Ռում, բոլորը սկսեցին փախչել, ամեկը մի մասը աջ, բնականաբար որ մյուս մասը ձախքում, բայց գերմանացի զինվորները նետվելով այս ու այն կողմ հասկացան, որ ոչ մի ռումբել չէր պայթելու, փոխարեն ընկավ մի գնդակ, որի վրա գրված էր շնորհավոր ապրիլի 1։ Սովորաբար մենք շատ ենք օգտագործում այս ժեստը, օքեյ է սա ամերիկյան հասկացողության մեջ, չէ՞, նրանց պատկերացմամբ, եւ շատ հաճախ օգտագործում են, որ հրաշալի, ամեն ինչ լավ է, բայց եվրոպացիների համար սա նշանակում է 0 եւ հատկապես ֆրանսիացիների համար սա նվաստացուցիչ չէ, եւ որովհետեւ նա սրան կարծում է որպես 0 եւ երբ որ դու այսպեսի նշան ես անում նրան, դա նշանակում է դու նրան նվաստացնում ես, եւ պետք է խուսափենք ֆրանսիայում գտնվելով այս ժեստը։ Նվաստացուցիչ։ Ժեստիչ։ Ժեստից։ Զարթուցիչը ջերուցիչից հեռու դիր։ Եվ այո։ Հայկելի հեռուստատեղներ, Ֆրանսիան իր զարգացման համար եւ առհասարակ ճարապաշտության գործում զգալի ներդրումներ ունենում է հենց հեծանվողիների նկատմամբ, որովհետեւ այս պետության ներկայացուցիչները մեծ առավելություն տալիս են եւ հիմնականում անվտանգություն պահպանում են հենց այն դեպքում, երբ նրանք գնում են հեծանիվներով, որովհետեւ այդ երկրում ամենապահանջված փոխադրամիջոցը համարվում է հեծանիվը։ Ֆրանսիացիները շատ են սիրում մեղուներին, դուք հաճախ քայլելով այգիներում կարող եք տեսնել մեղվապետակների եւ պատկերացրեք, նրանք անգամ գնում են մեղվաբուծության կուրսերի, որովհետեւ շատ հաճախ իրենց պատժգամբում ունենում են այդ մեղվի փետակները եւ գուցե մեկին տեսնում են, ասում ես Մարսել, ուր ես գնում, դու ասում ես գնում եմ կուրսի, դասընթացների եմ գնում։ Ինչ դասընթացի, ուր մեղվաբուծության դասընթացի եմ գնում, պետք է ես սովորեմ ինչպես են պահելու։ Դա պատճառը, որ ֆրանսիացիները համարվում են աշխարհի ամենաառողջ ազգերից մեկը։ Այո։ Մեղր։ Մարսել, բայց մարդանուն կա, գուցե։ Չէ, կարող է։ Աջապարեցի եւ գուցե նայ մարդանուն լինի։ Այո, այո։ Այո, բախտը։ Դու չես բախտը վերես, այսօր դու կապրես։ Եվ հարգելի հեռուստատեսի Մարսել Մարսո։ Մնացին կարած։ Աշխարհում չէ առաջ երևի թե։ Ֆրանսիայում հարգելի բարեկամներ, թեյավճարը արդեն իսկ ընդգրկված է լինում հաշվի մեջ եւ կազմում է ընդհանուր հաշվի ոչավել, ոչ պակաս 15%-ում։ Ֆրանսիացիները ֆրանսիական համբույրը անվանում են անգլիական, այո, բոլոր այդ համբույրի տեսակը անվանում ֆրանսիական, իսկ նրանք այդ համբույրը անվանում են անգլիական։ Ես վիստ կծուն որ այդպեսի համբույր մենք ով մենք։ Ով մենք այդպեսի համբույր։
Դե այսպեսին է ծրագրի առաջին հատվածը, մենք դեռ խոսենք հարգելի բարեկամներ Ֆրանսիայի հետ կապված շատ հետաքրքիր փաստեր։ Եվ ամբողջ հաշվման ընթացքում պետք է խոսենք։ Եվ գուցե եթերի վերջում հնարավորություն ունի միասին հերթատողների հետ ուղևորվել Ֆրանսիա։ Գոնե մտովի։ Գոնե մտովի։ Այգելի հերթատողները այս պայն առաջարկում են երաշտական կատարում, ես մեր ռեժիսորին առաջարկում եմ, որը ֆրանսիական երաշտություն դեմ չէ, չէ՞, ռեժիսոր ջան։ Դեմ չինա։ Հարգելի հերսադիտողներ ջան, մնացեք մեզ հետ, հետաքրքիր միանշանակ, որտեղ է Էդգար։ Եթևում։ Արթևում։ Ահա, արթևում։ Սիրելի հերսադիտողներ, շարունակում ենք ֆրանսիական թեման եւ այժմ ներկայացնելու ենք շատ հետաքրքիր փաստեր գուցե եւ նրանց մասին ընդհանրապես լսած չլինեիք։ Օրինակ, գիտեիք արդյոք որ ֆրանսացիները շատ են հպարտանում իրենց անցյալով եւ մշակույթով։ Այո, շատ հաճախ մեզ հայերս են մենք անվանում հպարտ մեր անցյալի համար, որ մենք հպարտանում ենք, որ այսպիսի թակավորներ են ունեցել, այսպիսի մշակույթ են ունեցել, բայց ամեն դեպքում ֆրանսացիները չեն զիջում իրենց հպարտությամբ, իրենց մշակույթի եւ անցյալի հետ կապված։ Եվ ֆրանսիացիներ, ոչ մի ֆրանսիացի արգելի բարեկամներ չեք տեսնի երկրի ներսում, եթե նրան օտարերկրացի չի դիմում, խոսել այլ լեզուներով, ֆրանսիացիները իրենց երկրի սահմաններում ամենագլխավոր պայմանը նրանց համար այն է, որ սեփական երկրում խոսեն անպայման ֆրանսերենով, եւ նրանք խոսում են հենց միայն այդպես։ Խիստ անհրաժեշտության դեպքերում այն էլ թույլատվությամբ երևի թե կխոսեն ուրիշ լեզուներով։ Եվ նաեւ նրանց մոտ, քանի որ անգլերենը եւ ֆրանսերենը շատ փոխկապակցված են, կա խառնուրդ իր երկու լեզուների եւ կոչվում է ֆրանգլե, ինչ-որս գուցե չգիտես, հենց անգլերենի 50%-ը նրա արմատներն է, ֆրանսիական են, այո, ֆրանսիական։ Իդեպ նաեւ հնդկացիների անգլերենի խառուրդը հնդկերեն եւ անգլերենն ակնհայտ կոչվում են հինգլիշ, նրանք ֆրանգլե, նրանք հինգլիշ։ Ռասիացիները միշտ մեծամիտ են տվում, անգամ եթե այդպես չի հարգելի բարեկամներ, հեռուստացույցով եւ ռադիոյով չի խրախուսում օտար մշակույթի եւ ֆիլմերի ցուցադրությունը, եւ սա դա կապում է նրանով, որ հենց այս երկրում եսասիրությունն է իշխում եւ մեծ ամատությունը։ Ուղղակի նրանք գնահատում են այն ամենը, ինչը կապված է իրենց երկրի հետ։ Չափազանց շատ են գնահատում եւ իհարկե դա շատ կարեւոր է բնականաբար։ Երեք շուշանները, որոնք պատկերված են Ֆրանսիայի զինանշանին, խորհրդանշում են կարեկցանք, արդարություն եւ ողորմածություն։ Ֆրանսիացիները շատ բարեկիրթ են, Ֆրանսիան ընդունված է միայնց բարևել եւ հրաժեշտ տալ անգամ որտեղ հերթերի ժամանակ։ Իհարկե ասում եմ Հայաստանում հերթերի ժամանակ։ Հատկապես 90-ականներին, որ ավելի եկող բարձ։ Այո։ Աշարչակ Մուլերուշ կաբարե բացումը նվիրված է եղել Էյֆելյան աշտարակի շինարարության ավարտին եւ Փարիզի 1889 թվականի ցուցանդեսի բացմանը։ 300 ճանաչված մշակութային գործիչներ բողոքի նամակ են գրել ընդդեմ Էֆելյան աշտարակի, նշելով, որ այն աղավաղում է Փարիզի տեսքը։ Նամակը ստորագրողների թվում էին եղել Կի դը Մոպասանը, Շարլ Գունոն եւ Ալեքսանդր Դյումայի որդին։ Այո, շատ հետաքրքիր հուշագրավ փաստ է դա։ Ֆրանսիայում պաշտոնական լեզուն ֆրանսերենն է, բայց բոլորը պարտադիր պայման են համարում իմանալ անգլերեն, ինչպես Հայաստանում ռուսերն է շատ արդիական եւ կարեւոր են համարում, որովհետեւ փոխկապակցված մշակույթներ են, շատ են հաճախում այնտեղ, եւ հատկապես ֆրանսիացիների համար շատ զարմանալի է, եթե դուք օրինակ ֆրանսերեն չիմանաք, նա այնքան չեն զարմանա, բայց եթե դուք անգլերեն չգիտեք, նա զարմանում է ինչպես, դուք չգիտեք անգլերեն, եւ բոլոր աշխատանքի ընդունվողների միջից պետք է անգլերեն իմանան։ Դա միջազգային լեզու համարում։ Առավոտյան յուրաքանչյուր ֆրանսիական ռադիոկայանում ժամը 8-ից մինչև երեկոյան 20:00-ն հնչում է հարգելի հեռուստատողներ ֆրանսիական կոմպոզիտորների երաժշտությունները։ Այսինքն ֆրանսիական մշակույթը, երաժշտությունը հենց դրվում է ճիշտ կիզակետում յուրաքանչյուր ֆրանսիական ծագում ունեցող ռադիոկայանում։ Շատերը հիացած են բալետային արվեստով եւ պետք է իմանանք, որ բալետի հայրենիքը Ֆրանսիան է եւ եթե չեմ սխալում Ժան-Ժակ Նովերնը հենց առաջին բալետմեյստերը։ Ֆրանսիան Եվրոպայի երկրորդ ամենամեծ երկիրն է Ուկրաինայից հետո։ Ֆրանսիական կարմիր գինուց գլխացավ չի առաջանում։ Ժամանակակից Ֆրանսիայում հարգելի բարեկամներ, օղի տարբերակը վոդկա բառն ունի երկու գրելաձև՝ վոդկա W-ով եւ իհարկե V-ով ռուսական օղիների համար։ Մեկը W-ով լայն դեպքում։ Այո։ Ֆրանսիացիները ատում են Մակդոնալդսը, չգիտես ինչու, երևի ամերիկյան ծնունդ ունի դրա համար։ Ֆրանսիական գինիների մասին կարելի է երկար խոսել, իսկ հա ֆրանսիացիները խոսում են հայկական գինի մասին։ Ընդհանրապես շատերի կարծիքով ֆրանսիական գինիները լինում են երկու տեսակ՝ գինիներ, որոնք ձեզ դուր են գալիս, եւ գինի, որոնք ձեզ դուր են գալիս։ Այսինքն երկու դեպքում էլ դուր են գալիս։ Այո։ Ֆրանսիայում շատ են ծխում, հատկապես երիտասարդության մեջ, եւ դա զարմանալի է ինչ-որ առումով, որովհետեւ այնտեղ շատ
արթան կարժե ցախոտը, մեկ տուփը 5-ից 6 եվրո։ Իդեպ խոսեցինք, որ ֆրանսիացիներն ասում են, որ իրենք վատ գինի չունեն, ունեն գինի, որոնք որ շատ լավն է եւ որոնք որ շատ լավն է, այսինքն երկու դեպքում էլ լավն է եւ այս դեպքում օծանելիքի մասին էլ են խոսում, ասում են կա ֆրանսիական օծանելիք եւ կա ֆրանսիական օծանելիք, որովհետեւ դա կան ընդհատ կա եւ անընդհատ գերադասելի է։ Հարգելի բարեկամներ, դա նրանից է նաեւ, որ ֆրանսիացիները շատ հարգալից են ու շփվող եւ կարողանում են մատուցել իրենց այնպես, ինչպես որ պետք է։ Ֆրանսիայում արգելված է ոչ մարդկային դեմքով տիկնիկներ վաճառելը։ Ֆուտբոլն ու բասկետբոլը ֆրանսիական սպորտաձևերի լավագույն տեսականին է եւ ամենաշատը ֆրանսիացիները զբաղվում են հենց այս սպորտաձևերով։ Եվ վերջիվերջո, Ֆրանսիայում կենսամակարդակը բնակչության շատ բարձր է, այնտեղ ամենաչքավոր ընտանիքը կարող է ապրել 3 սենյակով լավ կահավորված եւ վերանորոգված բնակարանում ունենալ համակարգիչ։ Եվ կրթական ծրագիրն էլ շատ ճիշտ տեղում է գտնվում Ֆրանսիայում կրթական ծրագիրը 10-ից 11-րդ դասանցիների համար ճիշտ հավասարազոր է այն հանգամանքին, թե ինչ են սովորում եւ ինչ են ուսումնասիրում, ասենք օրինակ հայկական բուհերում երկրորդ կուրսի ուսանողները։ 10-ից 11-րդ դասանցի աշակերտները Ֆրանսիայում եւ Հայաստանում երկրորդ կուրսի ուսանողները։ Ես մեկ անգամ կարող եմ ասել նանայիջ։ Շնորհակալություն, դու շատ բարի ես։ Ինչ ենք առաջարկում ռեժիսորից կհուշես։ Վարձահարդարում այս պահին։ Սիրելի բարեկամներ, եթե հենց նոր եք միացել մեր ընթացքին, ես տեղեկացնեմ, որ Սաբաթ Սենյակն է, Ֆորտունա մարզային հեռուստաընկերության եթերում է մեր հաղորդումները եւ կարելի է դիտել 3w.fortuna.tv.am կայքով եւ իհարկե YouTube-ի մեջ դիտում Ֆորտունա Մեկ TV։ Ես ջերմորեն ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր սպասում էին Բաթ Սենյակին եւ այս պահին արդեն ինտերակցում են մեր եթերին։ Բարի առավոտ ու թող այս Սաբաթը ձեզ համար եւս բացվի լույսով եւ միայն բարի մասին խոսին ամբողջովին համար։ Իսկ մենք այսօր խոսում ենք ֆրանսիական մշակույթի մասին, արկերի ու բարքերի մասին, խոսում ենք ավանդույթների եւ ձեռքբերումների եւ առասարակային ամենի հետ կապված ինչը որ կոչվում է ֆրանսիական, այսինքն թե ծագումով Ֆրանսիա։ Եվ մի քանի հետաքրքիր կետեր եւս շնորհակում ենք խոհ ներկայացնել արգերի բարեկամներ։ Եթե Ֆրանսիայում մի քանի օր օդի ջերմաստիճանը +20 աստիճանից իջնի, ապա այսպես ասած Ֆրանսիան կմահանա, որովհետեւ այստեղ արդեն իսկ վտանգավորը -10 աստիճանը, որը համարվում է ցուրտ եղանակ եւ մարդկանց միանգամից գցում է սարսափի մեջ։ Եթե դուք այստեղ կարող եք ժամը 10-ին, 11-ին երեկոյան իհարկե ժամերի մասին է խոսքը, 12-ին անգամ 1-ին գիշերը գնալ խանութներ, ապա այս ճոխությունից դուք չեք կարող օգնել Ֆրանսիայում, որովհետեւ ժամը 9-ից հետո այնտեղ ոչ մի խանութ չի աշխատում բացառությամբ արաբական խանութների։ Անգամ դեղատները միջալու չեն աշխատում։ Անգամ դեղատները։ Օ։ Այնպես որ եթե հիվանդանում ես, մինչև ժամը 9-ը պետք է հիվանդանաս։ Դրանից հետո արդեն հանգստի ժամը։ Նա արդեն առավոտյան գան կտանեն։ Ուր որ պետք է։ Ուր որ պետք է։ Հարգելի հեռուստատեսողներ, իղևնի զարդարելու պատմությունը գալիս է հենց Ֆրանսիայից։ Ֆրանսիայում արտադրվում է ավելի քան 300 տեսակի պանիր։ Ֆրանսիայում օրական լույս է տեսնում 2 խոհարարական գիրք։ Դրա համար է, որ ֆրանսիական խոհանոց աշխարհի ամենապահանջված խոհանոցների թվում է։ Ֆրանսիան ամեն տարի ընդունում է 67 միլիոն տուրիստ, դա ավելին է, քան Ֆրանսիայի բնակչությունը։ 44% աթեիստ է բնակվում ֆրանսիական պետության շարքերում եւ սա ընդամենը 2004 թվականի տվյալներով։ Ֆրանսիացի գրող Անդրե Ժիդի խոսքերով ֆրանսիացիները վատ տրամադրության մեջ գտնվող իտալացիներ են։ Լավն է։ Բուրժական ընտանիքներում միջև այսօր էլ ծնողներին դիմում են դուքով։ Ֆրանսական մյուս քաղաքների բնակիչները չեն սիրում փարիզաբնակներին։ Ֆրանսիայում հարգելի բարեկամներ, իսպար կարելի ասել, որ վերացած է կոռուպցիան։ Եթե դուք փորձեք ոստիկանին կաշառել եւ փորձեք ձեր սխալը կաշառքի միջոցով վերացնել, ապա ոստիկանը չի վերացնի ձեր սխալը իրեն կաշառել նկատմամբ եւ ձեզ կպատժի օրենքի սահմանված չափով։ Եթե ոչ վերջերս, ոչ վաղանցյալում մեր հարևան Վրաստանում նույն այդպիսի վիճակ էր, նա չի դեմ ցփոփվել։ Սովորական աղավնուն ֆրանսիացիները անվանում են թրչող արնետ։ Ֆրանսիական շամպայնի մեկ շշի մեջ կա 49 միլիոն պղպջակներ, տեսնես ով է հաշվել։ Եվ եթե դուք հաշվեք եւ այնտեղ գտնվի 48 միլիոն 999 հազար, այդ դեպքում ուրեմն կեղծված է, ֆրանսիական չէ։ Ահա, պղպջակներ։ Պաստորեն։
Ֆրանսիայի հյուսիսարևմուտքում գտնվող Սեն-Միշել վայրը Ատլանտյան օվկիանոսի ջրհեղեղների եւ սելավների պատճառով օրական 2 անգամ դառնում է թերակղզի եւ 2 անգամ դառնում կղզի։ Այնքան բարձրամիջին մակարդակը։ Եվ Փարիզի նոր կամուրջ կոչվող կամուրջը քաղաքային կամուրջների թվում միայն ամենահինն է, բայց անվանումն է նոր կամուրջ։ Ֆրանսիայում թերավճարն արդեն իսկ ընդգրկված է ընդհանուր գումարի մեջ եւ կազմում է ընդհանուր գումարի 15%-ը։ Եվ հաջորդ կետը դարձյալ ֆրանսիացիների ու ֆրանսիականի մասին, այստեղ ֆրանսիայում աճում են մի քանի տեսակի ճայրվող ծառատեսակներ։ Հենց Բուրգունդիայում են ավելի քան 2500 տարի առաջ սկսել օգտագործել խաղողի բերքը։ Խաղողագործությունը շատ վաղ արմատ։ Հաստատ նավապետությունը եւ խաղողագործությունը կարծես թե հիմնական կիզակետում են պահում ֆրանսիացիները եւ նրանց առողջության երաշխիքներից մեկը դրան արցալ դա։ Ֆրանսիական դիմակ գոյություն ունի, իգական սերներկայացիչներ անպայման ինձ իմ միտքը կկիսեն, որ պատրաստված է հենց մեղվով եւ խաղի ողկյուզով։ Ողկյուզով։ Ինչերս կարծեմ Շեքսպիրն էլ հենց օգտագործում է Բուրգունդիայի մասին, որ գինու եւ մեղրի երկիր Բուրգունդիա, հենց կարծեմ Շեքսպիրի գործերի մեջ լիարքան կարծեմ այդպեսի մի բան է օգտագործում հատկապես։ Այս բան առաջարկում ենք տեսանյութ, մենք էլ օգտագործում ենք ծրագրի մեջ տրված հնարավորությունը, Անի Անդրեասյանը ներկայացնում է տեսանյութ, մենք էլ ներկայացնում ենք ձեր դատին։ Բայկամները արդեն գան են տաղավարում, ու սիրով պետք է ողջունեն գանին գանը Բայլուիս։ Սիրով ողջունում եմ ձեզ, Բայլուիս։ Ֆրանսիացի սակել այսօր թե ձեր տունից։ Մեր տունից եմ եկել, բայց շատ ֆրանսիացի։ Ինչի մասն են քեզ հատ խոսելու։ Նույնիսկ նրանք, ովքեր որ չգիտեն, չեն տեսել ավելի ճիշտ Ֆրանսիան, ինձ նման չեն գնացել, չեն այցելել Ֆրանսիա, բայց իհարկե բոլորս գրեթե կարծում եմ իրազեկված ենք շատ հետաքրքիր Լուվրի մեծարժեք Լուվրի մասին։ Այն ոչ միայն մեծարժեք է, արժեքավոր է իր պատմական եւ ճարտարապետական առումով, այլ նաեւ իհարկե իր մեջ բախվող հավաքածուների առումով։ Լուվրը ի սկզբանե նշանակել է գալերի անտառ, քանի որ այդ տարածքում, որտեղ հիմա գտնվում է Լուվրը, գալերի անտառ է եղել, անտառ է եղել, որը կոչվել է գալերի, իսկ ինչու գալերի, որովհետեւ թագավորները այնտեղ գնում էին որսի եւ նրանց հիմնական նստելավայրը որսի ժամանակ եղել է այդ տարածքը։ Հետագայում իհարկե Կարլոս 5-րդը այն սեփականաշնորեց եւ քաղաքին կցեց եւ արդեն համարվում էր իր տարածքը։ Դրանից հետո Ֆրանցիսկ առաջինը պալատ կառուցեց, հետո այդ պալատը քանդեց, կառուցեց նորը։ Հետաքրքիր բաներ են տեղի ունեցել, այսինքն։ Ահա։ Ես հիմա հասկացա, որ գործընկեր շատ սիրելի թաթուլներ է եղել Ֆրանսիայում, չգիտեմ Լուվրում եղել է, դա դժվար թաթուլ։ Նայես քեզ զանգահարել այս ընթացքում, երբ որ ես գանային եմ լսում։ Այո, նա ասում է, որ այո։ Իսկ նա ասում է, այդ ամենը եղել է։ Այո, իսկ նա այդ ամենն ասում է տեսա խցիկի մյուս կողմից։ Ինչ է դա։ Հայկերի բարեկամներ, կարծես թե սպանջի ժամանակն է, որ ասենք, որ բաց սենյակի ամբողջ ստեղծագործական թիմն է ձեզ մաղթում բարի լույս ու բարի առավոտ նաև։ Եվ ի՞նչն է ամենահետաքրքիրը ֆրանսիական մշակույթում, որ ցանկացած փոքր դետալ նրանք վերածել են, արժևորել են, կարևորել են, եւ դա է կարծես թե այս երկրի հենց այն զարգացման կետը, որը բոլոր զբոսաշրջիկներին գրավում է։ Ահա, նա մանավանդ այն, որ մենք մտածում ենք, որ Լուվրը ամբողջապես է թանգարան, բայց փաստորեն այդպես չէ, առաջին երկու հարկն է ընդամենը, որ գտնվում են, որի մեջ գտնվում են 14 թանգարանները, իսկ մնացածը ադմինիստրատիվ բնույթ է կրում, անգամ ֆինանսների նախարարությունը գտնվում է այնտեղ։ Բացի այդպես որ ահա թե որտեղից է գալիս պետության փողերը։ Թաթուլը ֆինանսի նախարարություն նույնպես բարձրացած կլինի եւ ինչ որ հարցեր։ Դե իհարկե ով ունի թաթուլի հնարավորությունները։ Հայկելի քանաս կաներ։ Այսքանն է։ Թվում է ինչ որ Ֆրանսիայից անցանք կտրուկ թաթուլին, թե ինչ կապն է։ Դա բանա եւ Փարիզ տրանզիտ բանն է։ Սպիտակ Փարիզ երթուղին այսքանով ավարտվում է իր գործունեությունը, գանե ասում ենք քեզ շնորհակալություն եւ մաղթում բարի օր, բարի լուսաբաց եւ հարգելի հեռուստատեսի տողներ։ Իսկ ու մենք մեզ հետ, որովհետեւ Էդգար հետաքրքիրը որտեղ է։ Ետևում։ Էդգար հետաքրքիրը որտեղ է։ Մեջտեղում։ Էդգար հետաքրքիրը գանե որտեղ է։ Ես սպասում եմ, որ վերջապես կասես գայանը, որովհետև հետաքրքիրը իհարկե արջևում է։ Հասկացա՞ր։ Հա, հասկացա։
Հարգելի հեռուստատողներ, մնում եք մեզ հետ, որովհետև ես համոզված եմ, որ դուք գիտեք, որ հետաքրքիրը դեռ առջևում է։ Հարգելի հեռուստատողներ, բարի լույս ենք ասում, եթե այս պահին շտապում եք լսնել ձեր մեկ գավաթ սուրճ, մաղթում ենք իհարկե հաճելի զգացողություններ։ Եթե ճանապարհ եք շտապում, բարի ճանապարհ ենք ձեզ ուզում աղթել և իհարկե անփորձանք երթևեկություն։ Սիրելի հեռուստատողներ, այս պահին էլ արդեն շարունակելով խոսել ֆրանսիականի մասին, ճիշտ կիզակետում պահում ենք աշխարհի ամենագեղեցիկ քաղաքներից մեկը՝ Փարիզը, որը համարվում է սիրո քաղաք։ Ինչ ենք խոսելու Փարիզի շուրջ, ինչի մասին է ամենահետաքրքիր պատմությունները հյուսվել այս քաղաքի հետ, մենք խոսենք առաջիկա մի քանի րոպեների ընթացքում։ Հիշեցնենք, որ հենց այս երկրի նշենք, ավելի ճիշտ, որ հենց այս երկրի զբոսաշրջության թիվ 1-ը հասցեն Փարիզն է, որովհետև այն համարվում է և գինեգործության կենտրոն, և ռոմանտիկ քաղաքի համարվում, և նորաձևության քաղաքի համարվում։ Դա է պատճառը, որ աշխարհի ամենա մեծ թվով զբոսաշրջիկների այցը հենց ապահովում է ֆրանսիական պետության շարքերում Փարիզը։ Դու խոսեցիր, որ այն սիրո քաղաք է, բայց գուցե ժամանակին այդ սերը, սիրո փոխհարաբերությունները ձևավորվել են և հանդիպում են եղել ցեխոտ շատ միջավայրում, որովհետև միշտ չէ, որ եղել են Ֆրանսիայի մայրաքաղաքի անունը Փարիզ, այլ եղել է Լուտես, ենթադրում եմ, որ սա Լուտում բառից է առաջացել, որ նշանակում է ցեխ, այսպիսով այս կանխավարկացի իր էլեգանտությամբ հայտնի այս քաղաքը նախկինում կրել է այս անվանումը։ Իդեպ նաև բարձրակրում կոշիկները առաջացել նույնպես Ֆրանսիայում և ասում են պատճառը եղել այնտեղի ցեխը, որը և մասնավորապես հենց Փարիզից է առաջացել։ Եվ ասում են, որ տղամարդիկ են հակել բարձրակրում, որպեսզի ուղղակի ոտները չցեխոտվի, հետո արդեն տղամարդիկ սկսել են սովորական հակնել և կանայք չեն հաշտվել կրունկների արկայությամբ։ Հարգելի բարեկամներ, այն որ հեքիաթային է Փարիզը, դա աշխարհի բոլոր անկյուններում էլ ընդունում են որպես փաստ, որպես իրականություն, իսկ այն ավելի մեծ հեքիաթի է վերածվում, երբ տոնական օրեր է լինում։ Առաջիկա տոնական օրերի շարքում հունիսի 21-ն է երաժշտական փառատոնը, և Փարիզի երաժշտական փառատոնը ընդգրկում է ավելի ճոխությամբ, միջոցառումների շարքով և հենց ֆրանսիական երաժշտության կիզակետում պահելով նաև իրադարձությունները։ Եվ մասնավորապես հենց այսօր կարելի է լսել ոչ միայն ռոք, այլ նաև լատինական երաժշտություն, ոչ միայն ֆրանսիական կոմպոզիտորների կատարումները կարելի է այստեղ լսելի դարձնել, այլ ամբողջ օրվա ընթացքում երաժշտական հեքիաթային քաղաքի է վերածվում Փարիզը հունիսի 21-ին։ Փարիզ մեկնելիս կարելի է հաշվի առնել նաև Tour de France մրցաշավի անցկացման օրերը, որը անցկացվում է հունիսի 30-ից հուլիսի 22-ին ընկած ժամանակահատվածում։ Այս մարզական միջոցառման ամեն տարի մասնակցում են ավելի քան 100 պրոֆեսիոնալ մրցարշավորդներ։ Tour de France-ի մրցույթին փոփոխական է, ժամանակին այն անգամ ներառել է նույնիսկ Իռլանդիան։ Այն որ ֆրանսիացիները սիրում են հեծանիվ և շատ տարբերակներով անպայման նրանց լավագույն փոխադրամիջոցը համարում են հենց հեծանիվ, բարեկամներ, այստեղ ամենանախընտրելի փոխադրամիջոց համարում է նաև ավտոբուսը։ Ամենաթանկ ուղեթոմսը ավտոբուսինն է և ամենաթանկ փոխադրամիջոցը հեծանիվը, այնպես որ Փարիզում հեծանիվ գնելու համար պետք է բավականին կայուն լինի դեմապանակը։ Այո, այցելով Նոթրդամ դե Պաղի, չմոռանաք մոտենալ զրոյական կետ կոչվող բրոնզե սկավառակին, որը համարվում է տարարությունների չափման համար մեկնարկային կետ։ Նման խորհրդանիշներ կան ևս մի քանի քաղաքներում, ևս Տավանդույթի քաղաքի այցելուները կանգնում են սկավառակին վրա, նման կերպով նրանք փորձում են ազդարել նորանոր հաջողություններ և նվաճումների մեկնարկը իրենց կյանքում։ Եվ քանի որ ֆրանսիացիները սիրում են իրենց մշակույթը, իրենց անընդհատ գովազդել, իրենց ավելի բարձրացնել, իրենց աշխարհին հասանելի դարձնել, հասարակական վայրերում նրանք չեն սիրում քննարկել, վերլուծել ամերիկյան որևէ ֆիլմ, այսինքն ֆիլմ, որի ծագումը հենց ամերիկան է և բացառված, այնպես որ եթե դուք որոշել եք հայտնվելով Ֆրանսիայում որևէ հասարակական վայրում խոսել ամերիկյան այս կամ այն ֆիլմի մասին, սերծ մնացեք, ֆրանսիացիների աչքից միանգամից կարող եք ընկնել։ Իդեպ շատ հարցերում նրանք շատ ազգայնամոլ են, ասեմ Անահիտ ջան, ունենք մենք մեզ համար շատ ռուսների մեջ կան, չէ, այդպիսի ազգայնամոլներ արաբական երկրներում, բայց հետարքիր է, որ նրանք ես լեզվի նկատմամբ շատ յուրահատուկ վերաբերմունք ունեն, և ընկերս մի քանի ամիս բնակվել էր Մարսել քաղաքում, և ասում է անգամ այն բարերը, որոնք միջազգային բարեր են և կարող են ընդային կամպյուտեր, անգամ այդպիսի բարեր նրանք իրենց լեզվով թարգմանում են և շատ էգոիստ են այդ առումով, ուզում են ամեն մի բար իրենց
բառացանկում բառարանում ունենալ եւ յուրաքանչյուր բառն ունի ֆրանսիական տարբերակը ունեն եւ չեն ուզում բացարձակապես թարգմանել որևէ անգամ միջազգային համարվող բառեր։ Իհարկե դա շատ լավ, որովհետեւ մի կողմից ծերծ է պահում օտարամոլությունը երկրի սահմաններից ներս եւ ֆրանսիական եւ ինքնապահպանման եւ ինքնազարգացմանն է։ Թեև ինքնաց ինքնապահպանումը ինչ որ առումով արդեն խթանված է եւ չի էլ կարող այդպես լինել, որովհետեւ քանակական առումով ֆրանսիացիները սովորաբար ֆրանսուին չեն սիրում երեխա ունենալ, մեկ երեխան հիմնականում ունենում եւ իսկ արաբները, որ այդքան շատ են արդեն մխրճվել այսպես Եվրոպան եւ հատկապես Ֆրանսիան, արագորեն աճում բազմանում են եւ Ֆրանսիան համարում է, ֆրանսիացիները համարում են ծերացող ազգ, որովհետեւ նրանք շատ երեխաներ չեն ունենում։ Եվ այս առումով ինչքան էլ շատ նրանք պահպանում են լեզուն, շուտով արաբականը գուցե դառնա արդեն Ֆրանսիայի պաշտոնական լեզուն։ Դե ինձ դառնալը նրանք շանակում են պահպանել։ Այդ դեպքում շատ արագ է կարողանում այդ պրոցեսը։ Լինելով նորաձևության մայրաքաղաք եւ նորաոչ ակուսների կենտրոն, Փարիզը զարմացնում է քաղաքի այցելուներին ոչ միայն իր ներքին էլեգանտությամբ, տեսարժան վայրերի գեղեցկությամբ, այլ նաեւ ճաշակով հագնված մարդկանցով եւ հետաքրքիր է որ այնտեղ ինչ ոչ միայն նրանք ճաշակով են հագնվում ֆրանսիացիները, այո, այլ նաեւ պահանջարկ ունեն դիմացի նկատմամբ, որպեսզի նույնպես ճաշակով հագնվեն եւ հետաքրքիր է հարցում են անցկացրել եւ հարցման արդյունքներում ինչից կբողոքեիք այցելուների տուրիստների հետ կապված, ինչ բողոք ունեք եւ նրանց պատկերացեք 25%-ը բողոքել է անճաշակությունից հագնվողների, ասեմ, թողնի ճաշակով հագնեն էլի Ֆրանսիա գալ։ Այնպես որ նաև պետք է հաշվի առնել այնտեղ գնալուց նաև ձեր հագուստը, որպեսզի սուր հայացքների եւ քննարկումների պատճառ չդառնաք։ Ֆրանսիայում չկա մի վայր, որտեղ Wi-Fi ինտերնետային տիրույթը հասանելի չլինի, հարգելի բարեկամներ, եւ սա ինտերնետային շփում այս երկում ամենակարևոր կիզակետերում է գտնվում, եւ ամենակարևոր տեղում գտնվելով նրանք պահանջում են եւ խրախուսում են, որ մարդիկ հայտնվելով Փարիզում արագ-արագ կարող են լուսանկարվել, հետո նաեւ այստեղ գովազդի ձևը, եւ որ արդեն ներկայացում է, թե նրանք որտեղ են գտնվում, եւ այս ամենը շատ հաշվի առնելով աշխարհի այս երկրի ցանկացած կետում, ցանկացած անկյունում աշխարհին հասանելիություն ինտերնետ ապահովում է հենց Wi-Fi միջոցով։ Եվ հենց այս երկում է, որ ռեստորաններում եւ սրճարաններում ջուրը տրամադրվում է անվճար, իսկ ահա հանքային ջուրը բավականին թանկ հաճույք է։ Աննար է առաջին անգամ այցելել Փարիզ եւ չայցելել այնտեղ գտնվող թանգարաններ, բայց այնտեղ շատ մեծ հերթեր կան գոյացած թանգարանների մոտ, հատկապես ամառվա ամիսներին, դրա համար ձեր այդ բեռը թվացնելու հարցում կարող է օգտակար լինել այցե տոմս, այցե քարտը, որտեղ դուք կարող եք գնել եւ 1-ից 5 օրվա ընթացքում կարող եք այդ այցե տոմսով այցելել այդ թանգարանը։ Ես անգամ մի կոմեդիա եմ տեսել, որտեղ Լուվրի թանգարանի մոտ մի քանի կիլոմետր այսպես հերթեր գոյացել, այո։ Երաշտություն ենք այս պայն առաջարկում, իսկ արջևում շատ հետաքրքիր թեմա է՝ ֆրանսիական օծանելիք որտեղից, ինչպես եւ ինչու ֆրանսիական։ Ֆրանսիացիներն ասում են աշխարհում երկու տեսակ օծանելիք գոյություն ունի՝ ֆրանսիական ու էլի ֆրանսիական։ Մնացեք մեզ հետ։ Իսպես որ խոստացել ենք ծրագրի այս հատվածում, բարեկամներ, պետք է խոսենք ֆրանսիացիների կողմից ու նաև աշխարհի կողմից այդքան սիրելի ֆրանսիական օծանելիքի մասին։ Այս հարթայությունը ինձ շատ դուր եկավ, հարգելի հեռուստատեսողներ, կարծում եմ ձեզ էլ, որ աշխարհում երկու տեսակի լավ օծանելիք կա՝ ֆրանսիական ու էլի ֆրանսիական։ Եվ այսպիսով Ֆրանսիայում առաջին օծանելիքի գործարանը կառուցվել է Սանտա Մարիա Մենաստանում, բարեկամներ։ Ֆրանսիայում առաջին օծանելիքի ստեղծման պատմությունը կապված է Գրաս քաղաքի հետ։ Մինչ այսօր էլ այս քաղաքում գործարաններ են աշխատում եւ արտադրում հենց օծանելիք։ Քաղաքը շրջապատված է Նարդոսի, Շուշանի, Հասմիկի, Անուշահոտ ծաղիկների լայն տեսականիով, որտեղից եւ արդեն ստանում է հենց այս օծանելիքը։ Եվ այստեղ գործում է 40 օծանելիքի տներ, խոսքը Գրաս քաղաքի մասին է, որը համարվում է օծանելիքի հիմնադրման քաղաք։ Այն Գոշանելը պարֆյումեր Էրնեստ Բոին պատվիրում է մի արեստական բույժ ստեղծել, կանացի բույժ ստեղծել, որը կնոջ հոտ կունենա, եւ նա ստեղծել է հայտնի օծանելիք, որն արդեն 92 տարեկան է եւ դա Շանել համար 5-ն է, եւ այդ արքի Մերլին Մոնրոին հարցելն ասել են, ի՞նչ է դες հարկավոր քնելու համար, նա ասել է, ինձ բավարար է ընդամենը Շանել 5-ի 2 կաթիլը։ Եվ նա կքնի։ Քրիստիան Դիորը, եթե այս անվանումը ձեզ ինչ-որ բան հուշում է եւ այն
Ձեր այցի քարտը կարող է նաև հանդիսանալ, ուրեմն հարգելի հեռուստատողներ, կարծես է տղամարդիկ կարող են գրահել, որ այսպիսի օծանելիք նախընտրող կանանք, կանայք անպայման անկանխատեսելիությամբ են աչքի ընկնում, բայց նաև քնքշությամբ եւ բույրը, քանի որ շքեղ կանանց համար է նախատեսված, ընդգծում է կանացի տիրուհուր լինելու գաղափարը։ Շանելը Կոկո Մադմազելն է արտադրում 2001 թվականին եւ այն բույրը կանացի եւ հանդուգն աղջիկների համար։ Արգելված պտուղ, հենց այս անվանումով Դիորը 1985 թվականի ստեղծած հերթական պիտակը, որը այն օծանելիքն էր, որ պատմության մեջ անվանեցին նաեւ թույն, որովհետեւ նա բավականին սուր հոտ ուներ եւ նորաձևության տներում ամենաթունավոր, բայց չակերտավոր թունավոր օծանելիքներ համարվում։ 2003 թվականին ստեղծում է Շանել Շանսեն, եզակի բույրերից է, որ սազում է ցանկացած տարիքի կնոջ, շքեղ, անգրկնելի, թանկարժեք նուրբ հոտ, որը կանչում է իր հետևից ցանկացածին եւ վկայում է լավ ճաշակի մասին։ Ահա այսպիսին է օծանելիքի այս ընտրությունը, որ ունի ֆրանսիական։ Հիշեցնենք հարգելի բարեկամներ, որ մենք առանձնացրել ենք ֆրանսիական այն օծանելիքների օծանելիքի շարքը, որը աշխարհում ամենապահանջվածն է համարվում եւ երբեք իր հորիզոնականներն այլ օծանելիքի հետ առավել պահանջվածության առումով չի զիջում։ Այնպես որ ֆրանսիացիները ճիշտ են, որ երկու օծանելիք աշխարհում գոյություն ունի՝ դա ֆրանսիականն ու էլի ֆրանսիականը։ Աշխարհն էլ դրա մասին փաստում է եւ աշխարհահռչակ ամսագրերն էլ հենց քվեարկության արդյունքում, ուսումնասիրության արդյունքում հրապարակում են այս ամենը։ Մնում եք մեզ հետ, որովհետեւ հետաքրքի միանշանակ ֆորտունա եթերում է։ Կամ մեկ աշխարհում, ով գոնե մեկ անգամ լսած չլինի Էֆելյան աշտարակի մասին եւ թե ինչ հետաքրքիր պատմություններ կան հենց այս հզոր կառույցի շուրջ, եւ մենք խոսենք մի քանի կետեր, կներկայացնենք ամենահետաքրքիր փաստերը աշխարհի ամենահայտնի աշտարակի աշտարակներից մեկի մասին, որը նաեւ հանդիսանում է Ֆրանսիայի պարծանքը։ Բայց ոչ միայն պարծանքը, դեռ կասենք էլ ինչն է հանդիսանում։ Առաջին կետը խնդրեմ եք։ Այո, շատերը հենց լսում են Գուստավ Էյֆելի անունը եւ մտածում են, որ դա նրա մտահղացումն է, բայց նա գաղափարի հետ կապ չունի։ Նրա ավագ ինժեներ Մորիս Կոյչլինը եւ Էմիլ Նուգիրն են զբաղվել աշտարակի դիզայնով, իսկ Էյֆելը բացարձակապես հետաքրքրված չի եղել աշտարակով։ Էֆելյան աշտարակը թվով 300 աշխատող ունի, բարեկամներ, 18038 կտոր երկաթե ձուլվածք, 2.5 միլիոն գամ, կշռում է 10000 տոննա եւ ունի մոտ 299999 մետր բարձրություն։ Աշտարակը կառուցվել է որպես ժամանակակից գիտության խորհրդանիշ, կամ ինչպես Գուստավ Էյֆելն էր ասում, միայն ժամանակակից ինժեներիայի արվեստ, այլև ոչ միայն ինժեներիայի արվեստ, այլև արդյունաբերության եւ գիտության դարաշրջանի արվեստ, որում մենք ապրում ենք։ Ինժեներության ընթացքում աշտարակը համարվում էր աշխարհի ամենաբարձր կառույցը։ Աշտարակի վերելակը բացման ժամանակ չի աշխատել եւ առաջին 30000 այցելուները ստիպված են եղել ոտքով բարձրանալ ամբողջ 1710 աստիճանները, որ տանում է դեպի գագաթ։ Վերելակները սկսել են գործել մայիսի 26-ից, բացումը եղել է 1889 թվականի մարտի 31-ին։ Ֆրանսիացիների համար Էֆելյան աշտարակը համարվում էր աչքի փուշ, բայց կարծես թե այսօր Ֆրանսիայի համար այն համդիսանում է աչքի լույս։ Իդեպ շատ հետաքրքիր է, որ աշտարակը տարբեր եղանակներին տարբեր բարձրություն ունի, եւ քանի որ այն ձուլված երկաթից է պատրաստված, տաքության ժամանակ լայնանում է, մեծանում է, մոտ 17 սանտիմետր բարձրանում է, իսկ ձմռանը ավելի փոքրանում է։ Սեղմվում է։ Եվ բարեկամներ, այն 20 տարվա համար է նախատեսված եղել, սակայն Ֆրանսիայի Հանրապետությունը հետագայում այն զարգացրեց ռադիոկանալների եւ իհարկե հեռուստատեսության հեռահաղորդակցության համար, զարգ տալով, պահելով իհարկե նաեւ որպես զբոսաշրջային զգալի կենտրոն եւ զբոսաշրջիկներին գրավելու մեթոդ։ Նաեւ հետաքրքիր է, որ աշտարակը միևնույն գույնով չէ ամբողջությամբ ներկված, վերևի հատվածում ավելի մուգ է եւ աստիճանաբար, քանի գնում է դեպի ներքև, ավելի գույնը բացանում է։ 7 տարին մեկ, բարեկամներ, 50-ից 60 տոննա ներք է պահանջում աշտարակը ներկելու համար։ Էֆելյան աշտարակը լոկ տուրիստական վայր չէ, այնտեղ կան ամսագրերի գրասենյակներ, փոստ, գիտական լաբորատորիաներ, թատրոն, իսկ առաջին հարկը յուրաքանչյուր տարի վերածվում է սահադաշտի։
յուրաքանչյուր տարի ամեն տարի 7 միլիոն զբոսաշրջիկ Ֆրանսիա այցելում է զուտ այն պատճառով, որ լուսանկարվի Էֆելյանի կողքը։ Այնպես որ, այո, այստեղ երեթե Photoshop-ը չի օգնում, որովհետև պետք է պայմանային ամենայնիվ։ Ահա այսպիսի պատմություններ, այսպիսի լեգենդներ, նաև աչքի փուշից մինչև աչքի լույս գործոն Էֆելյան աշտարակի մասին։ Կարծում եմ հետաքրքիր էր, այնպես որ այս մասին այս էջով եւս սպառված է։ Եվ ուզում ենք ողջունել բոլոր նրանց, ովքեր հատուկ վերաբերմունք ունեն Ֆրանսիայի նկատմամբ, Փարիզի նկատմամբ, եւ եթե ունեք գերազանգ գնալու Ֆրանսիա, մաղթում ենք, որ ի կատարածվի եւ մի օր կարողanak դուք էլ սելֆի անել կամ նկարել Փարիզյան աշտարակի մոտ։ Եվ արգելիներս, այս պահին ուզում ենք ողջունել բոլոր նրանց, ովքեր շարունակում են հետևել մեր ընթացքին, բայց արդեն նախաճաշի հետ միասին, մաղթելով իհարկե բարի ախորժակ։ Գնացեք բարիակ։